Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, ողջույն, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Իրանին սպառնացել է Իրաքում ԱՄՆ դեսպանության դեմ գրոհներից հետո։ Դոնալդ Թրամփը Twitter-ում գրել է, որ շնկերական առողջ խորհուրդ է տալիս Իրանին, եթե նույնիսկ մեկ ամերիկացի զոհվի, ապա Իրանը պատասխանատվության կենթարկվի։ ԱՄՆ նախագահը Իսլամական Հանրապետությանը խորհուրդ է տվել խորհել այդ մասին։ Al Arabiya Պարբերականը նշում է, որ վերջին մի քանի օրերի ընթացքում բազմաթիվ հրթիռներ են թիրախավորել Իրաքի կանաչ գոտում գտնվող ԱՄՆ դեսպանատունը։ Ամերիկյան դեսպանության հակաօդային պաշտպանության համակարգերը նա կարողացել են ոչնչացնել հրթիռները։ Խոսելու ենք դա մեր տարածաշրջանի եւ ոչ միայն զարգացումների մասին եւ ուղիղ տեսակապով ինձ այժմ միացել է քաղաքագետ Կայեց Մինասյանը։ Բարի օր, պարոն Մինասյան, նախ բնականաբար նախաբանիցս պարզ է, որ մենք կսկսենք մասնավորապես հենց մեր անմիջական հարևանությամբ տեղի ունեցող զարգացումներից, խոսքը վերաբերում է առաջին հերթին Իսլամական Հանրապետության։ Ինչպես մեջբերեցի ԱՄՆ նախագահի գրառումը, այստեղ արդեն հնարավոր կանխատեսումներ են անում, հաշվի առնելով նաև լարված իրադրությունը Արցախյան հիմնախնդրի կամ Արցախյան պատերազմից հետո, որ օղակը Իրանի շուրջ գնալով սեղմվում է եւ Իրանը լինելու է մեր տարածաշրջանում հաջորդ երկիրը, որի ուղղությամբ լինելու են հարվածները։ Կխնդրեմ անդրադառնալ Արևմուտք, մասնավորապես Միացյալ Նահանգներ, Իրան ու ինչու՞ չէ նաև մեր տարածաշրջանում որոշ խաղաց ների հնարավոր էսկալացիային։ Նախ բարև ձեզ եւ շնորհակալություն հրավելի համար եւ ներողություն, եթե հայերենս քիչ մը դգար է, պիտի փորձեմ ամեն ինչ ընել, որ մեր ընթերցողները լավ մտիգանեն եւ հասկանան իմ ասածից։ Ուրեմն ճիշտ է, Թրամփը, որ մեջտեղ եկավ 2016 թվականին ի վեր, ամեն ինչ հրավ, որպեսի Միացյալ Նահանգները դուրս ելեն միջազգային քաղաքական բեմին։ Եվ տեսակ մը անդարբերությունն ար գունենար իր ռազմավարության մեջ, թե մի Չինարևելքին, թե Աֆղանիստանում, թե անշուշտ Կովկասում, եւ թե Եվրոպայում։ Ինքը միայն գնայեր ամերիկական շահերը ներքին առումով, և դերմը, ինչպես որ գսենք, իզոլացիոնիստ քաղաքականություն գվարել։ Հիմա որ ինքը ուրեմն չենդրվեցավ բարեպախտաբար եւ մեջտեղ եկավ նախքին փող նախագահ Ջո Բայդեն, իբրև այդպես 46-րդ նախագահ, ինքը քանի որ Օբամային հետ գաշխատել եւ ստորակեց պայմանագիրը Բարսկաստանի Իրանի հետ, ինքը վստահաբար պիտի փորձե լեզումը գտնել Թեհրանի հետ։ Չեմ գիտեր որքան հերու պիտի երթա Բարսկաստանի հետ բանակցությունների մեջ, բայց պիտի փորձե շտկել վիճակը, որպեսզի դեպի խաղաղություն երթանք։ Բայց երկու խնդիր կա, արդյոք նոր իշխանությունները Ամերիկայում պիտի բավարարվին բանակցությունները եւ այդ նյուկլիարի համաձայնությամբ, թե ավելի հերո պիտի երթան, եւ արդյոք ոնց պիտի ճիրկորոշվին Բարսկաստանի իշխանությունները, մանավանդ որ եգող դարի հունիսին կարծեմ նոր ընդրություններ դիրի պիտի ունենան Թեհրանում, իրանցիները նոր նախակամը պիտի ընդրեն, եւ արդյոք արմադականները ետ բիդիկան, թե չապավորները բիդի մնան իշխանության կողմ։ Սա է այսօրվա իրականությունը, չմոռանալով, որ Իսրայելն իր խաղը բիդի խաղա վստահաբար, բայց հոնալ չեն գիտեր, որովհետև շուտով ընդրություններ բիդի կումարվին Իսրայելում մարտ 23-ին կարծեմ եկող տարի, եւ դեսնենք, թե ինչ դեսակ քաղաքական ուժը բիդի մեջտեղ կա Թելավիվում, արդյոք Նետանյահուն պիտի ախտի,
թե իր արարագոտները պիտի իշխանության մաս կազմեն և աղթեն ընդրություններին։ Սա է կոնտեքստը, պայմանները, այսինքն Ջո Բայդենը պիտի շտկի արդյոք վիճակը Բարսկաստանի հետ, բարսիկները պիտի բահեն չափավոր տեխնազուն կամ չափավոր նախակամ ունենալ, և Իսրայելը արդյոք պիտի վերընդրի Նետանյահուն, թե ուրիշ մեկը։ Չեն գիտեր, մի քիչ պետք է սպասել։ Շատ լավ, իսկ Թուրքիայի մասով ինչ կարող եք ասել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարածաշրջանում նոր իրողություններով պայմանավորված, որը բերեց Արցախյան պատերազմը, նաև Իրանի անմիջական հարևանությամբ տեղակայված են թուրքական զորքեր։ Նայեցեք, շատ լավ արձ է, որովհետև գիտենք, որ մասնավոր ձևով մեջտեղ եկավ այդ պատերազմը Արցախում, այսինքն հադուկ պատճառ մգար, պետք էր անպայման սկսել պատերազմը և ինչու չէ ախտել Միացյալ Նահանգներին ընդրություններեն հարաճ, և այդպես եղավ, և հիմա գիտեք, որ Թուրքիան դնդեսական ընկերային ճգնաժամի մեջ է, և Էրդոգանը գիտի հասկացավ, և Էրդոգանը շատ կուհեր, որ Թրամփի մեջ աշխատիլ և համակործակցիլ, բայց հիմա, որ Բայդեն ընդրվեցավ, խնդիրներ պիտի սկսին Էրդոգանին համար, որովհետև չմոռնանք, որ Բայդենը, ուրեմն իբրև նախկին փող նախակա Օբամայի ժամանակին, այնադեն խնդիրը ստեղծվեցավ 2016 թվականին բանին Թուրքիային այդ եղաշրջումը, եթե գիշեք։ Հետո Բայդենը հայտարարեց, որ Էրդողանը բան է, օտոքրատ անցմն է, ղեկավար մն է, և ադիգա վիրավորական խոսքերն են։ Երրորդ, Բայդենը պիտի փորձե ավելի կարևորություն դարձնել ՆԱՏՕ-ին, և Թուրքիան չի գրնա իր ուզած ձևով անել, ինչ որ ռավ 2016-ի վեր, այսինքն գիտնալով, որ Միացյալ Նահանգները թուրս էին քաղաքական պեմեն, միջազգային քաղաքական պեմեն, այդ վերադարձը Բայդենով, այդ վերադարձը ինքնապերապար աստիճան պիտի ունենա, հետևանքներ պիտի ունենան, թե Միացյալ Նահանգների և Թուրքիայի միջև, և թե Թուրքիայի ռազմավարության վրա, և առիթը պետք է օգտվել հայ ժողովուրդը, Հայաստանի իշխանությունները պետք է առիթ օգտվեն, որպեսի գիտնալով, որ Բայդենի և Էրդողանի միջև հարաբերություններ լավ չեն, պետք է ամեն ինչ ունենք, որպեսի Բայդենը ագանչը դա մեզի, իր ագանչը դա մեզի, որպեսի Հայաստանը իբրև պետություն ավելի ուժեղանա, սա է իրականությունը, բայց խորքի մեջ ինչ տեսակ առաջարկ, ինչ տեսակ կայլ պիտի անե Բայդեն, ադիգա հստակ չէ, նաև պիտի սպասենք առաջին ապրիլ 24-ին, ինքը պաշտոնապես ձևով պիտի ընտրվի և վավերացվի իբրև նախակա հունվար 21 թվականին, և 3 ամիս հետո պիտի ունենան ցեղասպանության դարետարցին վստահաբար հայտարարությունները Ջո Բայդենին գոմել, նա ինք ինչ պիտի ասի։ Շատ լավ, բնականաբար Հայաստանի անելիքներին ու ռիսկերին դեռ կանդրադառնանք, կխնդրեմ նաև խոսեք Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունների մասին, մենք վերջերս տեսանք, թե ինչպիսին է Էրդողանի ռետորաբանությունը, որակումները Եվրոպական Միության լոկոմոտիվ երկրներից մեկի, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի նկատմամբ։ Արդյոք մենք կարող ենք կանխատեսել հարաբերությունների վատթարացում կամ որոշակի լարում Եվրամիություն իդեմս Ֆրանսիայի և Թուրքիայի միջև, թե նման հայտարարություն և որակումները ռեալ պոլիտիկում այնքան էլ մեծ դեր չեն խաղում։ Լավ հարց է, Էրդողանը պիտի փորձե անել Միացյալ Նահանգների հետ, ինչ որ պիտի նույն ձևով մոդենա եվրոպացիներուն հետ։ Էրդողանը գիտե, որ իր հեղինակությունը շատ ցած է Եվրոպան և Ամերիկան, և Եվրոպային հետ պիտի փորձե համակործակցել նախ Գերմանիայի հետ, որովհետև ասկացավ, որ Գերմանիան այն երկիրն է, որ չափավոր մոտեցում ունի
Войве тепкен харач, Туркия ин айнтеп. Евдесанг Харабаги харци шурч, Либияи харци шурч, Сурияи харци шурч, мишт-мишт Берлине, Меркеле ерэле чапавор ансме, ев чапавор бедучуна Туркия ин айнтеп. Ев инкэ биди порце анэй нунцевов. Вороведев киде, Эрдогане киде воре, Ларвадзе виджаге, неркина румов, айсинкэн Туркия идэн десаган гянка шат Дегарацав, шат кешацав, ев инкэ биди порце анэл айн инч вор гэрна уненал Европаэн. Нах Германияэн, хэдо мюс биду чунэрэн. Инчу че Франсаэн, пайц авэли тэжвар бедини. Има инч вор гэверапэри панацу чунэри масин мият Европаган миютен Туркияэн мичев гарзэн вор шат мэнц попоручун бичилинэн. Вороведев вешацадзе эт процессы, зеро магартаги враэнк, ев айнкан чайнацуц Эрдогана панин Европаган миютян, вор пам спасел Брюсселен гам Эрдоганен эт кетни вра чем гардзер вор. Айсинген шат аванагане вор воч ми пан че бадай. Беди порцен спасел Эрдоганин верче гам эрацумы, а чё ты говоришь, что не рим? Пайц, я без гривы воры, пам бече спасел. Верчаться один панак суть чё не рим? Хосенк нев Хайстани Аглхабуране ликнери ев рискери масим бне канабач. Арцахиан патеразму партуционит сето. Инч пес асумен ахоржак утелисе бацфум Адрбеджане. Հավակնությունները ներկայացնում նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ, մենք գիտենք, որ բնականաբար Արցախից գրաված տարածքներում այժմ կենտրոնացել են ադրբեջանական զինված ուժեր, Արցախում հայտնվել են ռուսական զինված ուժերը, Ադրբեջանում են հայտնվել թուրքական զորքերը, հա, տարածաշրջանը որոշակի լարվածության մեջ շարունակում է այնուամենայնիվ գտնվել, տեղի են ունենում սահմանների ճշգրտումներ Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի միջև ու այսպես շարունակ։ Անվտանգային նման խաթարված միջավայրի պայմաններում Հայաստանի Հանրապետության առաջնային անելիքները մասնավորապես եվրոպական ուղղությամբ ու մասնավորապես հենց անվտանգային միջավայրի բարելավման և կառուցման ուղղությամբ ինչպիսին պետք է լինեն, հաշվի առնելով բոլոր այն ռիսկերը, որ այժմ նոր էլի իրողություններով պայմանավորված կան։ Այդ դժվար պայմանների մեջ, որ գաբրինք նոյեմբերի վեր, մենք պետք է ցույց տանք արեմուտքին, որ Հայաստանի բարդությունը արեմուտքի բարդություն է, հետո կխոսիմ Ռուսաստանի մասին, ինչ տեսակ բարդություն, արժեքային բարդություն, և քանի որ ռևոբացիներ, ամերիկացիներ գուզեն քիչ մը դուրս ելնել այդ սինիզմի քաղաքականությամբ, Բայդենի վերադարձի հետևանք հետևելով, ես կգարձեմ, որ առիթն է ցույց տալ, թե արևմուտքին, որ եթե ուզում եք ներկա գտնվի շրջանի մեջ, պետք է ինքզինքդ արգել ձեր արժեքներին, և ով կպաշտպանե ձեր արժեքները շրջանի մեջ, Հայաստանն է, հայ ժողովուրդն է, Հայաստանը դգարացնելով կդգարացնեք ձեր արժեքները, ձեր ինքնությունը, ձեր մշակույթը, և ադիգա լավ չէ, և ադիգա հետևանքներ պիտի ունենաք թե Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայի մեջ, ադիգա մեկ, ուրեմն գիտնալով, որ արևմուտքին համար երեք պետությունները Կովկասի մեջ, Ադրբեջան, Հայաստան և Վրաստան, պետք է լինեն թե ռազմակաղակական կետնի վրա և թե քաղաքական կետնի վրա պետք է լինեն զորավոր, այնուհետև արևմուտքը պիտի ընդրադառնա, որ այսօր Հայաստան ավելի դգարացավ և պետք է շտկել վիճակը և պետք է ավելի ուշ տալ Հայաստանին։ Չեմ գիտեր ոնց, բայց անոնք պետք է որոշեն, թե ինչպես։ Փող դալով, կարևորություն դալով, ռազմակաղակական առումով քայլեր անել, չեմ գիտեր, բայց անոնք եվրոպացիներ և ամերիկացիներ պետք է ուղություն դան մեզի, և մենք այդ պետք է որոշենք մեր ուղություն։ Ադիգա մեկ, երկրորդը, Ռուսաստանի այնտեղ Հայաստանը պետք է այնպես անի, որ նույնիսկ երտալ մինչև ինչու չէ
գոշ ճշգորոշում ունենալ, ասելով, որ չախտեցիք այդ պատերազմը թուք, Ռուսաստան չախտեց, Ռուսաստան ըրավ ինչ-որ գրնար ընել, բայց հիմա ստիպված է գիսել Կովկասի մեջ իշխանությունները կամ ինչպես եմ ազդեցություն կամ ավելի ճիշտ ռազմաքաղաքական աբական շրջանի մեջ Թուրքիային հետ եւ ադիգա նորություն է ռուսերուն համար եւ դգարացնել Հայաստանը գնշանագե դգարացնել Ռուսաստանին շայերուն, որովհետեւ ես եւ Բորգո խոսեի Ռուսաստանի փորձագետների հետ, գարցնի իրեն, բայց ինչու լավ փրկեցիք Հայաստանը, բայց չփրկեցիք հայ ժողովուրդին, գասեն այո ճիշտ եք, բայց ինչու դգարացուցիք այնքան այնպես Հայաստանը, որովհետև ձեր շահերն են զորավոր Հայաստան ունենալ ռազմակաղակական կետի վրա, բայց ինչու այնքան դգարացուցիք, որովհետև եթե գիշեք մենզ Հայաստան ունենալով, այսինքն Ղարաբաղի հետ, գնշանագեր Ռուսաստանի եւ Բարսկաստանի շահերուն պաշտպանումը, բայց հիմա որ Ռուսաստանը ստիպված եղավ գիսել ռազմավարությունը եւ ռազմակաղակական աբական Թուրքիային հետ, գնշանագե, որ ռուսերը համոզված ծևով գկաչալերեն Թուրքիային շահերը շրջանի մեջ, դգարացնելով Բարսկաստանի եւ Ռուսաստանի շահերը, եւ ադիգա ըստակ չէ, հադորամար գսեմ, որ ռուսերը չախտեցին շրջանի մեջ այդ պատերազմը, ճիշտագարագը հիմա այլևս ստիպված են բաժնել ինչպես եմ ռեգավարությունը շրջանում է Թուրքիային հետ, եւ ադորամար է, որ Վրաստանը ձապարեց այդ պատերազմին արդյունքը, ասելով թե հա հիմա նոր գարկավիճակ կա շրջանի մեջ եւ մենք հարիտ պետք է օգտվենք, ասել գուզեմ, որ ռուսերը պիտի փորձեն անել ինչ որ ըլին Աբխազիային եւ Արավային Օսետիային, փրկելով իրենց հեղինակություն հայերուն այնտեղ, եթե Ադրբեջանը, որ ռազմակաղակական մարդական ախտանակ արսանակեց, բայց ոչ քաղաքական ախտանակը, որովհետեւ դագավին քողություն ունի Արցախյան հրաբերությունը եւ այլևս ազերիները պետք է շփվեն ռուսերին զորքերի հետ իրենց ճագերնի մեջ դարածքին վրա, եւ ադորամար է, որ գսել գուզեմ, որ այնպիսի վիճակի մեջ ենք, որ խառն է վիճակը ոչ միայն Հայաստանի մեջ, բայց ուղղակի Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև, եւ մանավան որ հիմա որ Բայդենը մեջտեղ պիտի գա, ինքնապերապար իր ներգայությունը պիտի ցույց տա շրջանի մեջ, նայենք ինչ պիտի բադայի, եւ արդյոք Էրդոգանը, եթե ավելի խելոգանա հիմա որ Բայդենը եկավ, արդյոք ոնց պիտի շարժի, ոնց պիտի վարվի Պանին հետ, Պուտինի հետ, հոն է խնդիրը։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, իրոք իրավիճակը հեշտերից չէ եւ հանրեշտ է սպասել ու հետեւել իհարկե զարգացումներին եւ բնականաբար անմասն չմնալ դրանցից։ Շնորհակալ եմ զրույցի եւ դիտարկումների համար, լավ մնացեք։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի քաղաքագետ Կայից Մինասյանի հետ։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։